Janet ես խանութը ներկայացնում է կանանց համար նախատեսված էլեգանտ եւ յուրահատուկ երեկոյան հագուստներ եւ պայուսակներ։ Ձեր հաջորդ միջոցառմանը եղեք ամենագեղեցիկը եւ միակը, ով կկրի այդ հագուստը։ Janet ես-ի երեկոյան հագուստով ձեր սեփական ոճը ճանաչելի դարձրեք առաջին իսկ հայացքից։ Janet ես, կանացի երեկոյան հագուստի խանութ, որտեղ յուրաքանչյուր կին կարող է գտնել այն, ինչ թելադրում է իր կենսավոճը։ Janet ես, խանութը գտնվում է 1731 West Glenoaks հասցեում, համար 100։ Janet ես.